Ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից շրջանառության մեջ է դրվել օրենսդրական նախաձեռնություն, որով կառավարությունը փաստացի մտադիր է վերցնել հեծի կառավարումն իր ձեռքը։ Գործադիրի այսօրվա նիստում վարչապետը հայտարարեց, գործընթացը մի փուլով չի լինելու։ Ակնհայտ է, որ պետությունը պետք է շատ արագ վերցնի Հայաստանի էներգետիկ էլեկտրական ցանցեր ՓԲ կառավարումը եւ հետագա գործընթացները պետականացման եւ ընկերության կառավարման արդյունավետության ուղղությամբ պետք է արագ եւ արդյունավետ իրականացնենք։ Իհարկե հարցը քաղաքական մակարդակով մենք քննարկել ենք։ Տաշիր գրուպի սեփականատեր Սամվել Կարապետյանի եկեղեցուն պաշտպանող հայտարարությունից եւ նրա ձերբակալությունից անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հեծը պետականացնելու են։ Խորհրդարանում իշխող խմբակցությունն առաջարկում է փոփոխություններ կատարել էներգետիկայի մասին եւ հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքներում։ Դրանց ընդունման դեպքում ըստ վարչապետի հեծի կառավարումը կանցնի գործադիր։ Արտահերթ նիստով համապատասխան օրենսդրական փոփոխությունները կիրականացվեն եւ շատ արագ ես կարծում եմ, որ այդ առաջին անհրաժեշտ գործողությունը տեղի կունենա, այսինքն դրա իմաստը կլինի այն, որ պետությունը, կառավարությունը կստանձնի Հայաստանի էներգետիկ ցանցերի կառավարումը եւ այդ կետից սկսած արդեն մենք ավելի հանգիստ պայմաններում հետագա սցենարները կքննարկենք, թե ինչ սցենարով են գնում։ Գործող կարգավորումներով լիցենզավորված ընկերության նկատմամբ վարույթ հարուցվելու կամ լիցենզիայի գործունեությունը դադարեցնելու դեպքում փաստացի չեն նախատեսվում երաշխիքները, որոնք կապահովեն նման դեպքերում կրիտիկական ենթակառուցվածքների բնականon եւ անխափան գործունեության շարունակականությունը։ Առաջարկվող փոփոխություններով նախատեսվում է սահմանել ոլորտի լիցենզավորված անձանց գործունեության առանձնահատուկ ռիսկայնության դեպքում կառավարության լիազոր մարմնի կողմից հաղորդում տալը, լիցենզավորված անձանց նկատմամբ վարույթ հարուցելիս նրանց նկատմամբ կանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու հնարավորությունը, ինչպես նաև սահմանել կանխարգելիչ միջոցառումների կիրառման կարգն ու առանձնահատկությունները։ Օրենսդրական փոփոխությունների ընդունման դեպքում ինչ նոր լծակներ կստանա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Կառույցի ղեկավար Մեսրոպ Մեսրոպյանը բացատրեց. Երբ որ կառավարության կողմից իդեմս տկենի կստանանք գրություն, որտեղ որ կփաստարկվի, որ ենթադրենք Հայաստան էլեկտրական ցանցերը այս կետերով իրենց առաջ լիցենզիայով տրված պարտականությունները չեն կատարել կամ վատ են կատարել կամ չեն ապահովել որակի ցուցանիշները, էլեկտրաէներգիայի մատակարարման հուսալիության եւ անվտանգության ցուցանիշները, դրա հիման վրա մենք անմիջապես պետք է վարույթ հարուցենք եւ սկսենք այդ գործը ուսումնասիրել, հասկանալու համար այդ գրվածը բանա իրականությանը որքանով է համապատասխանում։ Հանրային ծառայությունների ոլորտում հնարավոր իրավախախտման վերաբերյալ բողոքները ըստ գործող կարգի քննվում են 30-օրյա ժամկետում։ Իշխանության նախաձեռնած փոփոխություններով առաջարկվում է կառավարության իրավասու գերատեսչության դիմումի հիման վրա ոչ ուշ, քան հաղորդումը ստանալուց հետո հնգօրյա ժամկետում հարուցել վարչական վարույթ։ Իսկ եթե պարզվի, որ համապատասխանում է լիազոր մարմնի այդ հաղորդումը իրականությանը, ձեր գործառույթները լիցենզիայից զրկման Հայաստանի էլեկտրական ցանցերի։ Բայց դուք հիմա չունեք այդ լիազորությունը օրենքով։ Մենք օրենքով չունենք այդ լիազորությունը այն արագությամբ եւ այն ձևով, որ բանը էլի պետքա ոչմ այդ հարցը կարգավորվի։ Իսկ լիցենզիայի գործունեությունը դադարեցվելու դեպքում սպառողների անխափան մատակարարումը ապահովելու նպատակով հանձնաժողովը մինչև գործունեության նոր լիցենզիա տալը իրավունք ունի համապատասխան որոշմամբ լիցենզիայից զրկված ընկերության գործունեության իրականացումը պատվիրակել ժամանակավոր կառավարչին։ Նիկոլ Փաշինյանը այսօր նաև հայտարարեց, թե հեծի, թե Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պարագայում ռազմավարական նպատակ ունեն, որ քաղաքացիներն իրենց խնայողություններով հնարավորություն ունենան որոշակի բաժնետոմսեր ձեռք բերել։ Արդյոք այս փակ բաժնետիրական ընկերությունները բաց բաժնետիրական ընկերություններ դարձնելու մասին էր ակնարկում, վարչապետը չհստակեցրեց։